Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, այսօր ողբերգական պայմաններում մահացել է հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանը։ Նա ընկել է դեպետ կետը։ Նշենք, որ Արմինեն հումորի սցենարիստ Վահե Խաչատրյանի կինն էր։ Հաղորդավարուհին հարցազրույցներում նշում էր, որ երբեք չէր մտածել, որ հենց հումորի բնակավարից պետք է լինի ընտրյալը, բայց Վահեի շնորհիվ հասկացել էր, որ հումորը շատ կարևոր է։ Միանգամից ցույց է տալիս մարդու էությունը։ Ասա, ինչի վրա ես ծիծաղում, ասեմ, ով ես դու։ Հիմա ես լուրջ չեմ կարողանում վերաբերվել մարդկանց, ովքեր իրենք իրենց կամ իրենց գործը, դիրքը, կարիերան շատ լուրջ են ընդունում։ Դա առնվազն զավեշտալի է, ու չենք մոռանում, որ բոլոր հիմար որոշումները լուրջ դեմքով են ընդունվում։ Ասել էր իր հարցազրույցներից մեկում հաղորդավարուհին, հավելենք, որ նրանք ամուսնացել են նախորդ տարի։ Ավելի վաղ տեղեկացրել ենք, որ ըստ ժամշանկետ.com-ի Ալավերդի քաղաքի Սանահին կայարանի հարակից դեպետ-կետից քաղաքացիները փրկարարներն ու լոռու բարեկները դեպետ-կետից անգիտակից վիճակում դուրս են բերել երիտասարդ աղջիկը, ով շտապակնության ավտոմեքենայով տեղափոխվել է Ալավերդու բժշկական կենտրոն, որտեղից կարճ ժամանակ անց ոստիկանության Թումանյանի բաժին ահազանգ է ստացվել, որ նա գիտակցության չգալով մահացել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։